Հայ երիտասարդաց դաշնակցության կազմակերպած Ջավախքին և ջավախահայությանը նվիրված այս լուսանկարների ցուցադրությունը բարեգործական նպատակ ունի։ Աշխատանքները արդեն ներկայացվում են երկրորդ անգամ և կազմակերպիչները համարում են, որ Ջավախքի և հայության պաշտպանության պատասխանատվությունը բոլորինս է։ Ջավախքի բնակիչները, որ մեծամասնությունը հայ են, մենք հայ ենք, կապը, որ մենք իրենց հետ ունենք, նույն ազգն ենք և կուզենք օգնել, ցավալի է, և որ կտեսնենք հիմա շուրջը նկարները տեսնեք, կտեսնեք, որ շատ լավ, յանի ամեն տեղ տուները քանդված, ճաշ չունին, շատ դժվարություն, կառավարությունը իրենց վրա շատ դժվարություններ կդնեն որ, և մենք իբր սփյուռքահայություն, ոչ թե միայն սփյուռքահայություն, բայց հայեր, կուզենք օգնել։ Հայ երիտասարդաց դաշնակցության երկու անդամներ՝ Թամարը և Շանթը, մեծնում են Ջավախք։ Լուսանկարում տեղացիներին և ապրում նրանց հոգսերով։ Ետ վերադառնալուց և կատարված աշխատանքները դիտելուց հետո կազմակերպության անդամները որոշում են ցուցադրել լուսանկարները և օգտակար լինել Ջավախքի երիտասարդությանը։ Նկարները որ ցույց ենք տալիս, ծախում ենք և դրամը որ հավաքում ենք, Ջավախք ուղարկում ենք, որ հոնդե երիտասարդության համար ինքնաշարժ մը, ավտոմեքենա մը գնենք։ Պարզվեց ոնց դժվարություն ունին մեկ տեղը մյուս երթալը և շատ մը ծրագիրներ և աշխատանքներ և հավաքույթներ որ փորձում են անել, տրանսպորտային հարցերով չեն կրնար անել, so մենք ուզում ենք իրենց օգտակար դառնալ այդ ձևով։ Լուսանկարներն ունեն մեկ ընդհանուր գիծ, այստեղ պատկերված են հերոսների հայրենասիրությունը, թախիծը և կարևորը երազանքը։ Անի Թադևոսյան, Վարդան Իսմայելյան, Հորիզոն հեռուստաընկերություն։